Գործընկերները հանրապետական համաձայնության այն հրամանականներին, այն կարևոր ստրատեգիական որոշումներին, որը ծառացած է հայ ժողովրդի և ինչու՞ չէ նաև Հայաստանի իշխանությունների առաջ, ես ուզում եմ կարևոր թեման այսօր Ռուսաստանի և Արևելքի հարաբերությունը, ուզում եմ մի փոքր էքսկուրս անել և երկու նախադասության ընդամենը առադառնալ, թե երբ սկսվեց այսպես հակամարտությունը. Հակամարտությունը կար վաղուց, սովետական միության և Արևելքի միջև, Արևմուտքը հաղթեց սովետական միությանը կաշառելով և իր ագենտներին ներգրավելով բարձրաստիճան պաշտոնյաների տիրույթում. Սովետական միության փլուզումից հետո բնականաբար խնդիր դրվեց Արևմուտքի կողմից բոլոր անխտիր հետխորհրդային երկրները վերցնել իրենց այսպես ասած կանտրոլի տակ. Եվ այդտեղ գնացին այսպես գեղեցիկ և մեր քիմքին հաջող քաղաքական, տնտեսական, աջելի, օպտիկ նյուանսներ։ Այս մեր հանրապետության օրինակով բերեմ, որ այս 30 տարիների ընթացքում չնայած մենք ունեցել ենք ազգային ամուր իշխանություններ բացառության վերջի տարիներին, բայց այդուհանդերձ Եվրոպան կարողացել է իր ֆոնդերի, իր սորոսական ծրագրերի, իր օվերտոնի պատուհանները կիրառելով սորոսկել մեր հանրության մեջ, սորոսկել նաև բարձրաստիճան պաշտոնյաների գրպանները և ունենք բերել Ստամբուլյան կոնվենցիա, ունենք բերել ընդհանրական որության մասին օրենք, ունենք բերել կրթության մեջ բազմաթիվ անընդունելի բաներ, որոնք ըստ էության խախտում են մեր քրիստոնեական մտածողությունը, մեր ազգային արժեքները։ Եվ այս ամենը պետք է ինչ-որ մի տեղ թելը կտրվեր։ Դա տեղ ունեցավ Վրաստանում նախ և առաջ, հետո տեղ ունեցավ Ուկրաինայում, հետո տեղ ունեցավ Հայաստանում, ես նկատում եմ հնարավոր հեղափոխությունները։ Այսօր արդեն միանգամայն պարզ է, որ 44-օրյա պատերազմը դա Արևմտյան գործընկերների Թուրքիայի նախաձեռնության և մեր իշխանությունների, չեմ ուզում ասել դավաճանությամբ, բայց նման մի բանով, չեմ չգիտությամբ, տեղեկությամբ և այլով, մենք ունեցանք այս ողբերգական հետևանքները։ Ինչ այսօր կատարվում է Ուկրաինայում, դա այստեղ կատարված պատերազմի շարունակությունը ինչու՞, ինչ զուգահեռականներ կան այստեղ։ Արցախը ինքնորոշվել է և ցանկանում է, ինչպես աշխարհի բոլոր ժողովուրդները, ինքնուրույն ապրել։ Այդպես ինքնորոշում արել նաև Դանեցկի և Լուգանսկի հանրապետությունները ինքնարճան և որոշում է կայացել Կրիմը լինելու իր մայր հայրենիքի հետ։ Ինչպես և Արցախը ստիպեց ինքնուրույն այդպեսի որոշում կայացել լինել մայր հայրենիքի հետ։ Եվ ինչպես Ադրբեջանը և Թուրքիան են այդպես մեր ազատատենչ ոգին փոխվել ցեղասպանությամբ, նույն բանը վերջին 8 տարում տեղի էր ունենում Դանեցկում և Լուգանսկում, մանավանդ որ մի ստվար մաս այդ երկու հանրապետությունների գրավել էին ուկրաինական նացիոնալիստները։ Ինչևէ, ձեր ժամանակը շատ չհրաշալիով, այսպիսի մի զուգահեռ անցկացնեմ, մի գեղեցիկ ոլորտ է պատմում համացանցում բոլոր նայել է Ամերիկայի Միացյալ Նահանգները մի տղայի դիրքով ուխաժևացյան այսպես ուկրաինացին, աղջիկ է գեղեցիկ և վերարկում է ցեխերի միջով, որպեսի նա այսպես գեղեցիկ անցնել ցեխերը, արժեքին նախանում է, վերջում մի փոսի վրա է բռնում և գահավիժում է գեղեցիկ որելորդ այդ ցեխաջրի մեջ։ Շատ ակնառու և ընդհանրական է այն, ինչ կատարվում է Ուկրաինայում։ Երկու եղբայր ժողովուրդներ, ինչ է թե մի ժողովրդի մոտ հակազգային իշխանությունները եկեղեցու իշխանության։ Նրանք կործանում են այս ժողովրդին այս աղջկայինակով գցելով փոսը։ Բայց իրականությունը նաև հետևյալն է։ Այս պայքարը, այսպես ասած, տեկտոնիկ փոփոխություններ են տեղի ունենում աշխարհում, աշխարհի նոր վերաբաժանման հարց է դրել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այս պատերազմը առաջարկվում ամենևին ձեռնտու չէ Եվրոպայի, մենք տեսնում ենք, թե ինչպես է Եվրոպայի տնտեսությունը ճակեր տալիս, իհարկե Ռուսաստան ակամարտության կողմը և անշուշտ նաև դուրս է այս ամենից, բայց ես որպես Հզոր Հայաստան Ռուսաստանի հետ հանրային միության շարժման կազմակերպման անդամ երկու ձեռքով կողմ եմ, որ
մեր հայ հանրությունը այս դժվար իրավիճակում ոչ միայն ուղղակի խոսքով պաշտպանի Ռուսաստանի դաշնությանը, այն ամենի համար, ինչ որ այսօր Ռուսաստանն անում է հանուն ապագա մարդության, այսինքն արժեքների կռիվ, շեղվելով ասեմ, որ իր պատրիարք մի քանի տարի առաջ մի գեղեցիկ այս խոսք ուղղեց Ռուս ժողովրդին, ասելով, որ մենք այսօր պատվալ ենք դարձել արևմտյան կեղծ արժեքների տարածմանը դեպի արևելք, դեպի այսպես ասած ուղղափառ ավարտի երկրներ, ինչպես նաև Հայաստանն է, եւ մենք երբեք դա չենք իջել։ Երբեք դա չենք իջել։ Ինչ գնահատում է հայ եւ ռուս ժողովրդի բարեկամությանը, ին կողմից պաշտամունքի առարկա դարձած անձի խոսքերը պիտի մեջ բերեմ, նշեի խոսքերը, որը ոչ միայն ռազմական գործի չէ, քաղաքական գործի չէ, այլ գաղափարախոս է, նշեն ասում է, ցեղակրումի համար միակ բնական դաշնակիցը մեր ռուս ժողովուրդն է։ Այս խոսքերը հաշվանում են, որ կարելի է ուզել, փորձել ռուսերեն թարգմանել։ Наш национальный герой, генерал и политолог, и философ Галикин Медведев век назад сказал следующее, что естественный и единственный союзник армянства – это великий русский народ. Ես այս բաղապատի վրա հիմնվածել, այս պատի քաղաքական գործունեություն ծավալում եմ, ունեմ երկրորդ ընկերների խոսքը, որ այսօր մենք նման գաղափարներով երթ ենք անում Շամյանի Արցախի մոտից մինչև Ռուսաստանի պաշտպանություն, եւ համոզված եմ, որ մենք միասին էլ կգնանք այնտեղ քայլերի եւ իրաջակցությունը արգելելու մեր մեծ դաշնակցին։ Եվ մեկ այլ խոսքեր ասեմ եւ ավարտեմ։ Մեր հանրության մեջ ցավոք սրտի կան հայեր, փոքրաթիվում դեզամասություն չեն, որոնք կարող են շարունակ կրթուրը վերանին գովերգում են արևմուտքը, հավատական արևմուտքը, եւ փորձում են մեզ ապացուցել, որ մենք այդ արևմուտքի հետ շատ ավելի հաճելի կյանք կանցկացնենք։ Միգուցե եւ հասկացնենք, բայց մենք չենք ունենա հայկականություն, մեր ազգային արժեքները չեն լինի, չլինի մեր եկեղեցին, եւ մենք ստիպված կունենք շնքել ենք խոսել, եւ այսպես այսպիսի հանդիպումներ անելուց գովերգենք հայ թուրքական բարեկամությունը, որը կեղծ է եւ այսպես ոչ մի քննության չի գործում։ Անընդունելի հայ։ Այո, անընդունելի, ներժելի։ Եվ մեր հանրության համար, ոչ այս դարիջին նստածների համար, որոնք համախոհներ են, ասեմ ընդգրկալն է, սիրելի ժողովուրդ, եթե դուք հանգարցակի շփոթվեք եւ ինչպես 1920 թվականին մեկ դարադաջ հայ ժողովուրդը ասեմ, թե հայ քաղաքական ղեկավարությունն ասեմ, սկալ կողմնորոշվեց եւ ընկավ Ուդրովի Սոնյանը դեպի ուտոպիական քարտեզների հետևից եւ մի քանի ամիս ուշ իշխանությունը հանձնեց բոլշևիկներին, որի արդյունքում մեր սահմաններն անցան Ախուրյան արաքսով։ Հակառակ դեպքում Սուրմալուի գավառը երբեք արտահանով ու կարսով չեն մնա Թուրքիային, երբեք չեն մնա, ոչ էլ Նախիջևանը, ոչ էլ Ղարաբաղը։ Հիմա նույն իրավիճակն է։ Նրանք, ովքեր երազկոտ հայացքով կնայեն այն ափուկ, այսպես հաշիշին, որը իրանց քիմքը թեթևացնի ու թուլացնի, իրանք պիտի քաշ դիտակցեն։ Մի բարկա, սմատրիաշիկա կոչում են ձերնով, այսպես գաղութներում, բերդերում, նայով, արևմուտքի նայողը այս ռեգիոնում Թուրքիան է, արևմուտքի շահերը սպասարկող եւ առաջ տանող այստեղ Թուրքիան է, հետեւաբար այն մարդիկ, որոնք դեպի արևմուտք են նայում, պիտի քաշ գիտակցեն, որ Թուրքիան է իրենց այստեղ ղեկավարելու եւ ասելու իշխանություն փոխելու նշանակել եւ ազատելու։ Իսկ Թուրքիայի ցեղասպան քաղաքացիությունը մեր համար պարզ է։ Շնորհակալ եմ, ես մենք ծառայելու դաշնակցություն։